խոսք կգնում Սյունիքի մարզի մասին, որտեղ դուք երևի լսել եք, այսօր մի հատ են բռնել ադրբեջանցի, ով սպանել է 57 տարեկան մարդու։ Տեսեք, ինչի մասին եմ ուզում խոսամ, շատ կարևոր բաների մասին։ Խոսքը գնում է սյունիքցիների մասին, քանի որ նենց տպավորություն է, որ կոնկրետ Սյունիքի մարզի ժողովուրդը պատասխան չեն տալիս իրանց մարզին, նենց տպավորություն է ստեղծում, որ Սյունիքի ժողովուրդը սա սուպ են այս դեպքում, ու չգիտես ինչ է կատարվում, սա նստած Սյունիքի մարզում հարցեր են տալիս, ում ուզում ես, բայց ոչ իրանց, իսկ բայց սա հարցերը մենք պետք է տանք սյունիքցիներին։ Խոսքը գնում է դրա մասին, որ առաջինը, ո՞նց է ստացվել, որ այդ մարդիկ շատ հանգիստ ման են գալիս Սիսիանով, Սիսիանի գյուղերով։ Ես կարամ բացատրեմ ձեզ, մենք տարիներով, արդեն քանի տարի է, բողոքում ենք, ուժե սկոկը լետ, ուժե դվոլշը դվուխ լետ, լիչնը յա, չեր գրել ես չեմ գրել ոչ Facebook-ում, ոչ միտեղ, բայց ես առանց այդ Facebook գրելը բողոքել եմ, որ Սիսիանի, այսպես ասած, ավիցերները և կանտրակնիքները սաղ վաղ քիչ է լինում, որ իրանք են խմած և խմեցնում են 18-20 տարեկան զինվորներին։ Սա շատ կարևոր ինֆորմացիա է, որը ես հիմա տալիս եմ մեր հետևորդներին, քանի որ մինչ դա ես ասում եմ պատգամավորներին, մեր պատգամավորների մեծ մասը հիմա աստխային կյանքով են ապրում, իրանց հետաքրքիր չի ինչ կատարվում գյուղերում, իրականությունը դա է, և հազար անգամ մենք բողոքել ենք ՊՆ-ը, բայց տեսեք, ոչ մի բան պաշտպանության նախարարությունը չի արել դրա համար, որպեսզի Սիսիանի այդ շրջանում, Սիսիանի գյուղերում, Սիսիանի պոստերում վերացնեն այդ ձևի մարդկանց, ովքեր սաղ խմում են, քնում են, և քիչ է, որ իրանք են խմած գիշերցերեք, ստանալով 350-300 դրամ, հա, այսպես ասած կոնտրակտիկները, քիչ է, որ իրանք են խմած, սաղ խմեցնում են զինվորներին, ալկոգոլիկ են սարքում, ու այս դեպքը կապված է խիստ այդ վերաբերմունքի հետ, այսինքն Սիսիանի ավիցերները ոնց վերաբերվում են իրանք իրանց Սյունիքի մարզի հանդեպ, նույն ձևի մենք տենում ենք ոնց վերաբերվում թշնամին իրանց հանդեպ, այսինքն եթե դու սաղ վաղ խմած ես, քնած ես, ժամով չես կայնում, ինչ ուզում ես անում ես պոստում, այո, վերջս ես է այս վիճակը։ Երբ մենք քննադատում ենք, այս մարդիկ գիտեն, թե մենք իրանց ենք քննադատում կամ էլ ինչ-որ մեկի տակն ենք քանդում, եթե Սիսիանցին և Սիսիանի գյուղերին ժողովուրդը մի անգամ գոնե իրանք, իրանց ավիցերներին, կոնտրակտիկներին հարց տային, ինչ եք դուք խմած գալիս պոստերից, հնարավոր է, որ իրանք կմտածեին, իսկ ով է քեզ պաշտպանում Սիսիանի պոստերում, խմած տղամարդը, հա, այսինքն քո լակած եղբայրդ կամ հայրիկը դու գտնում ես որպես Սիսիանում ապրող, Սիսիանի գյուղերում ապրող, Սյունիքի մարզում եք դուք ապրում, դու գտնում եք, որ պոստում կայնած խմած մարդը ինքը ձեզ պաշտպանում է, հա, նստած Facebook-ում գրում եք ինչա կատարվում Երևանում, Հայաստանում, կոնկրետ ես հարց եմ տալիս այն մարդկանց, ովքեր Սյունիքում են ապրում, դուք տեսնելով խմած ավիցերը, կոնտրակտնիկը, դուք գտնում եք, որ այդ մարդը իսկականից պաշտպանում է հայրենիքը, ես տես չեմ գտնում, ու սա շատ խայտարակ վիճակ է, այս վիճակը, ոտ էտը սիտուացիան на совести всех սիսիանских мужчин, потому что վերջը 2 տարին ես 1000 անգամ բողոքել եմ, բայց այդ բողոքները չի ասել տեղ ոնց որ, ոչ իմ բան չեն արել, մարդ ով ստանում է 300-350 դրամ ու չի ուզում ոչ կայնի պոստում, ոչ հետևի ինչ է կատարվում, բայց ինչին ամ ես պետք է ձևի տղամարդիկ, ինչին են պետք վապշե իրանք դեղ, զլե չվո անի նուժնի տան, շտոբա պից իսպայց, զլե չվո, այկետ մենք միատ հարց տան, ինչի համար են իրանք պետք դեղ, եթե սաղվատ կնած են կամ խմած, եթե քո պոստը դու ես պատասխան տալիս, դա չպատասխան չի տալիս, ոչ նախարարը, դու ես պատասխան տալիս, ինչին ես դու պետք որպես զինվոր, որպես կոնտրակտնիկ, եթե դու խմած ես կամ նաուշնիկները կցած երաշտություն ես լսում, ես գտնում եմ, որ դաժե մի ժամ իրավունք չունե ոչ մեկ խմի կամ երաշտություն լսի,
Ես տենց եմ գտնում, ես չգիտեմ ոնց եք դուք գտնում, բայց այսօր մենք այնքան մնաստոկը расслабились, да? Մնաստոկը, извините меня, настолько охуели, да? Что на посте слушаем музыку, пьём. И нет никаких сомнений, что те сессианские контрактники, те сессианские офицеры, те сюникские офицеры, которые пьют на постах, которые слушают музыку, это враги сюника и враги Армении. Это даже не обсуждается. Потому что вам и еду дают, вам все дают, все. И зарплату 350 тысяч драмов. Шатка нерез, шахтбат вообще. Անգրագետ մարդիկ, բայց ստանում են այդ ձևի փողերամարը 1000 դոլար մարդիկ կան, որ ստանում են։ Ինչ չես կայնում ժամանակին։ Почему ты не выполняешь свою функцию? Почему? Это арачина. Հիմա տեղեկությունա գալիս, որ նոր կոնկրետ 3, то есть пока ребята делают инженерные заняты инженерными работами, пока ребята, молодые солдаты копают эти окопы. Սյունիքские офицеры и контрактники заняты воровством топлива. Այսինքն երեք բռներ են միած սյունիքցի, ով միջև զինվորներ աշխատում են, ինքը սալյարկա է գողանում, որպեսի տեղյակ լինեն բոլորը, ինչ է կատարվում դեռ։ Այսինքն մի կողմից թուրքերն են գալիս կրվում, մեջն էլ զինվորներ կան դավաճան, ովքեր սալյարկա են գողանում և զբաղված են գողությունով։ Դա շատ վատ է։ Ես դիմում եմ բոլոր սյունիքցիներին, դուք տենց էլ չփոխվեցիք։ Ձեզ Քոչարյանի ժամանակ մեծ մասին փչացրել են մարդկանց, ու ես նենց եմ տենում, որ Քոչարյանի ժամանակից ոնց փչացրել են մի մասը այդ մարդկանց, իրանք չեն ուզում փոխվեն։ Մենակ բոզի տղան կարող է գնա տեղ գյուղում, տեղ համայնքում բենզին սալյարկա գողանա։ Ես տենց եմ գտնում, գուցե Գորիսում ուրիշ ձեմ են մտածում, գուցե Դավիթ բեկ գյուղում ուրիշ ձեմ են մտածում, գուցե Ղափանում ուրիշ ձեմ են մտածում, բայց այն Գորիսցին, այն Ղափանցին, ով գնում է սալյարկա է գողանում, նա բոզի տղա է, ուրիշ խոսք չունի, ուզում է դա Արուշի ընկերը լինի, ուզում է Ղափան քաղաքի քաղաքապետի ընկերը լինի, իսկ մենք գիտեմ, չէ՞, որ Ղափան քաղաքապետի ընկերները բանդիտներից կման դեռ նորմալ մարդ չկա։ Մենք ի՞նչ ենք այս վերջի պատմությունը, որ член совета старейшин избил врача. Это же был друг мэра Капана. А что мы хотим от капанцев, если друг мэра избивает врача? Ինչ էլ մենք ուզում Ղափանի քաղաքապետարանից կոնկրետ. Եթե քաղաքապետը ուրախ է, որ իր ընկերները բժիշկներին ծեծում են, մենք ինչ սպասենք Իրանից կամ Իրան ընկերներից? Դժվար թե այդ քաղաքապետը լինի օրենքի կողմին. Դժվար, որ այդ քաղաքապետը սիրի սյունիքը կամ էլ լինի Հայաստանի կողմին. Ես չեմ հավատում. Ես նորից եմ կրկնում, որ այս օրերին նստած սյունիքցիները կոնկրետ գողանում են սալյարկա և բենզին զինվորներից, ու մեկին շատ լավ ծեծել են, շատ լավ։ Հետո, այսօր ինձ տեղեկություն է գալիս, որտեղ համայնքի պոստերից կան պոստեր, որտեղ չի հերիքում ուտելիքը, այսինքն ծնողները, զինվորների ծնողները, դա հաստատ ինֆորմացիա է, ուտելիք են բերում։ Եկեք մենք հասկանանք, մենք պարզել ենք, որ ՊՄ-ն ամեն ձևի ուտելիք ուղարկում է, այսինքն ինչ է կատարվում Սյունիքում, առանձին պոստերում, առանձին ոֆիցերներ ուտելիքը չեն տալիս իրանց զինվորներին, կամ էլ քիչ են տալիս, որպեսզի այդ զինվորները սա Հայաստանով զանգեն, ասեն ուտելիքը չի հերիքում։ Եկեք մենք մի հատ հասկանանք, ով է դա անում։ Եկեք մենք մի հատ հասկանանք, ով է դա անում տեղ համայնքի մոտ, кто это делает возле общины տեղ։ Եկեք բռնեք այդ բոզը տղուն, մի հատ հասկանանք, ով է դա անում։ Ով է դա անում։ Սյունիքի մարզպետը ինչով է զբաղված, Սյունիքի մարզպետը տեղյակ չի պահում կառավարության անդամներին, ինչ է կատարվում։ Ինչով է զբաղված Սյունիքի մարզպետարանը։ То есть сюникцы, большая часть из которых офицеров, привыкли воровать что-то во времена Кочаряна и Сержа, меняться не хотят. Ради сюника, ради своих сел, эс мартик, ми кай чен узум похвен. Конкрет сюник цинери масина хоска гнум. Конкрет хоска гнума аруши инкенери масин. А? Дашнакнери масин. Те хамайкум агагинка гарабахцы, гарабахи мафиан. Я просто напомню, что такое община тех. Это семь сел, да, которые организованы в общину. Лично мне рассказывала община тех, что во время выбора мафия Рубена Вартаняна, Манет Ханделян,
да, когда участвовала в выборах, карабахцы им угрожали и требовали не голосовать за Пашиняна. Это было вообще не так. То есть Галисейн угрожает Инану, вот занчит так Пашинянин. А если Сасканак, вот ты хамайкун, там мафия, вот инчизума анума. Но если он каркану, вот эсорва информация инзюме, вот постерка, вот это утелика чихерикум. А если сюники офицернеры ченталис утелика, вот песи этерехеке зангенциновнарин, а если мэк соватсенк. У гогуцуна гнум шат ужех, солярки ев бензини гогуцун. Мекин бернелен цецер, да, я гэла ерек. Вот чем заняты сюниксы. То есть пока мы переживаем за сюник, сюникские мужики ударными темпами воруют топливо и ударными темпами воруют еду. Вот что сейчас происходит в общине тех и вообще в сюнике. Мы должны четко понять, мы за 5 лет не увидели ни одного контрактника или офицера, которого поймали бы в пьяном состоянии. Эль инчикатарума химасисянум. Да, глхавор мехка, пашпанцан нахарутсан врая. Миянкам дук лысацкак, вор пашпанцан нахарутсуна га, у мят хамац контрактник брни, кам мят кнац офицер брни. Ете брнац линейн, эс вичака чер линейн, хаватацек. Мы не ловим людей, которые храпят и в пьяном состоянии стоят на постах. Если бы мы ловили бы, я напомню, такой картины не было бы в Сисяне. Это ситуация в Сисяне именно то, что мы позволяем даже одному человеку быть пьяным на посту, даже одному человеку быть под наркотой. Итог именно бывает такой. Если мы платим 300-350 тысяч драмов контрактнику, и мы позволяем ему спать или быть пьяными, значит мы виноваты. Значит виноваты все. И в первую очередь Минобороны, да. Потому что как может сисянский офицер храпеть на посту? Кто позволил сисянским мужикам спать на посту в то время, когда он должен контролировать и смотреть? Кто? Зачем? Зачем мы платим $1000 почти контрактникам, если они спят? Зачем они там нужны? То есть каков контроль за этими мужиками? Каков? Дальше. Менкидек вор ханзорес гюгун. Ագին տղամարդկա, ովքեր գնացել են կրվի ժամանակ 2 տարի առաջ, թալանել բերձորի տները։ Այդ նույն մարդիկ էլի ոֆիցերների մեջ են, այդ նույն մարդիկ էլի բանակի մեջ են։ Մենք մի հատ հասկանանք, այն տղամարդը, ով 44 օրվա պատերազմի ժամանակ մի օր չի կրվել, այն խնձորեսկի տղամարդիկ, ովքեր գնացել են տներն են թալանել բերձորի։ Ես հարց եմ տալիս, իմիջայլոց հիշեցնեմ, որ թալանչիները եղել են Գորիսից, հա, Արուշի ինկերներից, Խնձորեսկի տղամարդիկն են եղել, Մեծ Մասրիկ Գեղարքունիքի մարզ, Վարդենիս քաղաքից են եղել ահագին թալանչի, ու ահագին թալանչի եղել են Քյավար քաղաքից. Ես հարց եմ տալիս, ժողով ջան, դուք ո՞նց եք մտածում, այն տղամարդիկ, ովքեր Գորիսից և Խնձորեսկից գնացել են թալանի բերձոր, այդ տղամարդկանց վրա հույս կա, թե չի հույս չկա, տենց էլ գրեք, թալանչու վրա հույս ունեք մենք, որ ինքը պաշտպանելու է սյունիքը, թե հույս չունեք։ Եվ ընդհանրապես ո՞նց եք դուք վերաբերվում այն տղամարդկանց հանդեպ, ովքեր կրվի ժամանակ գնացել են թալանի։ Մի հատ գրեք, խնդրում եմ ձեզ։ Ինչ եք դուք մտածում այն Գորիսցիների մասին և այն Խնձորեսկի տղամարդկանց մասին, ովքեր գնացել են հայի տունը թալանել են։ Գրեք մի հատ, խնդրում եմ։ Ռուզանա Օգանջանյանը գրում է, որ հույս չունեք այն սյունիքցիների վրա, ովքեր թալան են գնացել ավել։ Да, то есть сегодня мы говорим о сюникцах, да, что сами сюникцы не хотят защищать свою область. Сами сюникцы не хотят взять себя в руки. Сидишь, критикуешь правительство. Մարդ ինչքան պետք է ղախպի տղա լինի, որ իմանալով, որ սյունիքում վիճակը շատ վատ է, օգնի քոչարյանականներին, սերժականներին, չգիտեմ, պոստեր գրի կառավարության հանդեպ, լրագրողներ, ես լրագրողներ եմ տեսնում H1-ից, ովքեր ներկայացնում են սյունիքը, դուք ինչա, տուպո եք, դուք նստած գրում եք կառավարության հանդեպ, եթե սյունիքում ապրող լրագրողը սիրում է սյունիքը, թող մի հատ պատմի ինչ իրա կատարում սյունիքում, որ պոստերում մեկը քնած է, մեկը խմած է, մեկը բենզինա գողանում, եթե դու լավ լրագրող ես,
Թե ինչ չեմ հասկանում, դու Քոչարյանն եք օգնում։ Ինչի՞ չեք պատմում, ինչա կատարում Սյունիքում։ Չի կարելի հույս դնել, շատ ճիշտ է գրում Ամալիա Մեղրաբյանը։ Да, то есть, что я хочу сказать, что жители Хандзореска и жители Гориса из окружения Аруша, Аруша это их мэр, у Аруша нет ни одного мужественного парня. Если чканен киргидем Аруша, там гогаканен, там таланчи, есть мят тагамарт чигидем ира кругум, мят тагамарт. Эс мартик настать в нас энтали сюникин, у эс мартик чем вел чкарквелю, вочел пашпанелю эн сюника. Գորիսի քաղաքապետը այնքան խայտարակություն այդ քաղաքում։ Գորիսի քաղաքապետը սաղ մարմինը նակոլկեքյա։ Դու ի՞նչ ա գորոզ եք այդ քաղաքապետով, նստած քաղաքապետին ես գովում Փաշինյանն ես քննադատում։ Вы хотя бы, у вас вообще голова работает? У тебя мэр Гориса весь на колках. Ты гордишься таким քաղաքապետом? Кем вы гордитесь? Сидят еще что-то пишут. У вас миллион проблем. То, что мы говорим, что мы сюник любим, это не значит, что сюникцы все святые. Это не так. У тох сюникцинери иранц очкере бацин, тесек инча катором дерьмот. Норицем кырканун, гориси хамар, хапани хамар. Айн тагамартик, овкер ерек, еб эсор, бензинен гоганум, тэ хабайкум дранк, бозы тагэркэн. Լավ լսեք, իսկ այն կնանիքները, ով տենում են, որ իրանց ամուսինը ուտելիք ա գողանում զինվորական մասից, բենզին ա գողանում, թող այդ կնանիքները լսեն, որ ձեր երեխեքը մեռնելու են ու սատկելու են ու չեն ապրելու, քանի որ դու գողացած ուտելիքն եք ուտում։ Հասկացար, քո ընտանիքը չի լինելու երջանիկ, եթե դու զինվորական մասից բենզին ես գողանում, ուտելիք ա բերում քո ամուսինդ, քո ընտանիքը չի լինելու երջանիկ, գիտես ինչի, Արցախում 34 տարի գողացել են ու ոչ մեկ հիմա երջանիկ չէ։ Ես որպես արցախցի ամենաշատը ես եմ քննադատել արցախցիներին ու քննադատում եմ, որ սաղմաղ զինվորական մասից ուտելիք են ձեզ նման թալանել ու ձեզ նման բենզին են գողացել։ Դրա համար ոչ մեկ երջանիկ չէ։ Ու այն սպան, Սյունիքի սպան, ով իրա կնգա երեխու համար փողերա գողանում, թող Աստված պատժի այդ ընտանիքին, ես ուրիշ բան չեմ ասում։ Իմանալով ինչ վիճակում է Սյունիքը, Սյունիքցին իրավունք չունի բանակից ոչի բան գողանա, իրավունք չունի, ու իրավունք չին իրան բերանը բացի կառավարության վրա, եթե այդքան քեզ թալանչի ունես։ Какими надо быть подонками, как надо ненавидеть свою область, чтобы воровать из воинской части еду и топливо. У меня слов просто нет. То, что вчера говорят ребята, там где вот была эта драка с азербайджанцами, пусть пока ребята дрались с азербайджанцами, отдельные сюникские офицеры, контрактники, воровали топливо, чтобы все это знали. Вот мечев патеразма и гэля, а рандин сюник цинэль талану вэн сбагвац. Вот бези тук тэгьяк линэк, инча катарум сюнику. Искес норицем кыркыном, вот наэб караварутюн на мегавор. Инча анум мич има аруши, хинк тари анцэл. Եկեք մենք ճիշտ հասկանանք, ոչ մեկ չի գովում կառավարությունը։ Սյունիքցը не виноваты, если бы правительство Армении жёстко боролось бы с бандитизмом и воровскими понятиями, криминальными авторитетами, ничего этого не было бы. Сегодня в Горисе позорная картина. Вот мы говорим, Министерство спорта по образованию Килояна բան за спорт отвечает. Вообще նախարարությունը տեղյակ է, որ սպորտիվնե դեպրոցի տնորենը անգրագետ տղա են դրել Գորիսում, տեղյակ պահել են նախարարին вообще. Տիկին Ժաննա Անդրեասյան, ձեզ ասել են, որ Գորիս քաղաքում դեպրոցի տնորենը անգրագետ տղա է, ՊՏՈ պրծած. То есть человек, который на трёх местах оформлен в Горисе, жирует лопатками деньги тащит. То, что он друг Аруша, его назначили директором спортивной школы. Потому что Аруша хэнснэш чэк марканс дэнум, дэпроци тэнорэн, ресторан, сах их контролировать анум. Сах горис эйнс болокум авор, инч вор аранзи мартик погэрэн хавакум. Хюрянуцнэрэц, ресторанэрэц, эт погэрэ ум амарэн хавакум. Асинкэс горис эсор, а, гогакан оренкнэрёва апрум. Эт дэвэс дэ узум сюника пайлун линьи. Պետությունը այդքան փող ա ծախսում։ Գորիս քաղաքում 5-րդ տարին պետությունը
ճանապարհներ է սարքում, միլիոններ է ծախսում, մարդիկ այնքան անգրագետ են, ասում Արուշն ադա մեզ համար անում, ան Արուշը կարող է գնում է բանկում քեզ համար կրեդիտ ավերցնում ու սարքում դա, Գորիսցի թող մի հատ հարց տա, ովքեր են այդ մարդիկ, ովքեր հյուրանոցներից փողեր են հավաքում, եթե Գորիսցին իրոք արդար մարդ է, իսկ Գորիսի ժողովրդին դուր է գալիս, որ հյուրանոցից ինչ-որ մեկը ռեկետ է անում, փողեր է հավաքում, իսկ Գորիսցին ուրախ է, որ խանութի տերը ինչ-որ մեկին փող է տալիս քաղաքի մեջ, դրանով եք դուք հպարտ, երբ դուք քննադատում ես կառավարությանը, նույնիսկ եմ ասում, это Գորիսցի виноват, что у нас рэкет в Գորիսի, это не мы виноваты, значит Գորիսցի владельцы ресторанов, владельцы отелей, значит им нравится платить рэкет, раз они выбрали вот такую власть себе городскую, значит им нравится, я так вижу эту картину, если Գորիսի հյուրանոցի տերը, ռեստորանի տերը, թաքուն-թաքուն, ինչ-որ բանդիտների փող է տալիս, ու լրումա, ուրեմն իրան դուր է գալիս, ուրեմն ինքը չի ուզում ապրի նոր Հայաստանում, ինչա Գորիսին չի իմանում, որ մենք Արցախի 50%-ը կորցրել ենք, Քոչարյանի պատճառով, դու Քոչարյանին ես պաշտպանում, Գորիսի բնակիչ, Քոչարյանը իր տղաների հետ, ոչ կրվել է Արցախի համար, ոչ Արցախում ապրել է. Երբ Արուշի նմանը եւ Արուշի ընկերները քեզ ասում են Քոչարյանն ա լավ, իրանք քեզ չեն ասում, որ Քոչարյանի պատճառով Արցախի 50%-ը մեկ կորցրել եք, դու Գորիսում ապրելով ո՞նց ես պաշտպանում, Քոչարյանին կամ էլ քննադատում ես Փաշինյանին, ո՞նց ա դա ստացվում, այդքան տուպոյ ա մարդ, որ ինքը պաշտպանում ա Քոչարյանին, հա, եւ դուք չնեղանաք, Սյունիքի ժողովուրդն են գնացել այս 25-30 տարին ապրել Քարվաճարի շրջանում, Կուբատլուի շրջանում, պետք չի ձեզնից դուք չգիտեմ սուրբ բաներ ստեղծեք, Սյունիքի ժողովուրդը իմանալով, որ դա իրանց տները չի, իրանց գյուղից վիպիսկա են արել, իրանք անի վիպիսելիս, իրանք դուրս են գրվել իրանց գյուղից, Գորիսից, որպեսի գրան փող թալանեն, չգիտեմ, անվճար բան ստանան, շիֆեր, կուբիկ ստանան, գնացել են ապրել են Քարվաճարի շրջանում, ոչ իման չեն արել, թալանել են Ղարաբաղյան չինովնիկների հետ, դրանք եկել են ասել են, տիկին, արի դու ապրի Բերձորում, դու ստեղ մի հատ ստորագրի, որ դու ստանում ես 100 000 դրամ, 50-ը քեզ, 50-ը ինձ, այդ դա արել են Սյունիքի ժողովուրդը, Սյունիքի ժողովուրդը, ովքեր տեղափոխվել են 7 շրջանը, օրենք են խախտել, փող են ստորագրել, փող ստացել, հիմա նստած կառավարությանն քննադատում, երբ դու ստորագրում ես, որ դու ստացել ես 100 000 դրամ Ղարաբաղի չինովնիկներից, բայց քեսի տալիս ես իրան, քեսի գրպանը, դու էլ ես հանձագործ, դու չմտածես, որ դու ասես, բայ ի՞նչ անեմ, Արցախի բանդիտները եկել են, ասել են ստորագրի, չէ, դու հանցագործ ես, եթե դու 20-25 տարի ապրել ես Կուբատլու, Զանգելան, Քարվաճար, ու դու թուղթ ես ստորագրել 50%-ը տվել ես Ղարաբաղյան չինովնիկներին, դու էլ ես հանցագործ, դու հանցագործ եք, հիմա այդ մարդիկ, теперь эти люди вернулись, Սյունիկ и жалуются на власть, առաջինը դու ի՞նչ գործ ունես այդ 7 շրջանում, եկեք սրանից սկսեք մի հատ, հա, ի՞նչ դու գործ ունեք այդ 7 շրջանում, քեզ ունես Սյունիկի մաս, քեզ ունես քո գյուղերը, քո քաղաքը, ուրեմն քո բաղում, քո արտում, քո ծառերով զբաղվի ու դու ապրի քո մարզում, դու ապրել ես 25 տարի ուրիշի մարզում, հիմա եկել ես ասում ես Փաշինյանը այդ հողերը տվել է, այդ հողերը քոնը չի, ոչ էլ Սյունիքի մարզինն է, Սյունիքի մարզը դա Սյունիքի մարզն է, եթե ինչ-որ սյունիկցի ապրել է Բերձորում, թալանով էր զբաղված, հիմա եկել է քննադատում է Փաշինյանին, թող չմտածի, որ մարդիկ էշեն ու չեն հասկանում ինչ է կատարվում, человек, который выписался нахально из своего села в Сюникской области и переписался в дом, который никогда ему не принадлежал. Теперь на что-то жалуется. На что ты жалуешься? На что вы жалуетесь? Есть граница. И матесек, если румем, чем узум не гацнем? Потому что ты хамайком, есть карасновец, антаники окнуцунем тавел, зогвац е веравор. Ты хамайка есть шатем силюм. Чем узум կպնեմ մեր եղբայրներին, քույրերին, բայց տեսեք ինչ ստեր են տարածնում, տեղ համայնքում մարդիկ կան, ում արտերը անցնում է, ընկնում է թուրքական տարածքները, ես չէի ուզում գրել, որպեսզի նորից եմ ասում, չնեղանան այդ մարդիկ, բայց դուք տեսեք ինչեր եք գրում, գրում եք, որ իբր թուրքը եկել է ձեր արտի վրա նստել է, խոսքը գնում է այն արտերի մասին, որը ձեր տարածքը չի, որը իրանց շրջանն է, ճիշտ հասկացեք, ովքեր հիմա ինձ նայում ա, 25 տարի տեղ համայնքի ժողովուրդը օգտագործել են իրանց տարածքները,
Հիմա եկել է այն պահը, երբ իրանց բանակը եկել է կանել է իրանց սահմանի վրա, այդ ցավը տանեմ, գնանք հետ քո տարածքի վրա։ Այսինքն այս մարդը սովորել է, որ 25 տարի ուրիշի արտն է օգտագործում։ Իրանց սա տարածքն է, ինչի մասին է խոսքը, չեմ հասկանում։ Ինքը քակ կուտի գա քո տարածքը մտնի, իրանց սպանելու ենք, եթե ինքը գա, բայց դու էլ գործ ունես իր տարածքում։ Ու մարդիկ, люди настолько мерзкие, настолько лицемерные. Зная, что все переживают, зная, что тебя смотрят с России, с Америки, ты, живя в Сюнике, ты зная, что где-то, да, есть отдельные случаи, где ты сидишь на чужом поле. Ты знаешь, где твое поле, где его поле. Ты не имеешь права пользоваться кочаряновскими пропагандами, ванетяновскими, зная, что Россия это использует. Ты не имеешь права против правительства говорить, что твое поле забирают. Есть граница жестко. И наша граница – это наша граница. Но если ты 25 лет сидел в ихнем поле, будь добр уйти оттуда. И не говорить журналистам, горийским журналистам, что кезнит старацким версным. Кезнит вошмен тарацк чи верцрель. Դու ասա, որ 25 տարի թալանել ես ուրիշի արտերը, հիմա ցավում ա, փորից ցավը ո՞րն ա, որ չես կարողանալու ահագին փող բան աշխատես։ Պետությունը բոլորի կրեդիտներ ա տալիս, 5 лет Пашинян даёт всем кредиты, 5 лет. Ни один мужик не может сказать, что может остаться с голоду умереть. Такое не может быть. Возьми кредит, на территории Сюника сделай поле, сделай сад, в чём проблема? Ուտե չի կարա այտենց, Գորիսի ժողովուրդը դրանք, ովքեր գնացել են Քուբատլու շրջանում, ուրիշ քաղաքներում, խնձոր են հավաքել, տանձ են հավաքել, նստած անիծում են կառավարությանը, ինչի համար էս անիծում, եթե առաջի պատերազմից հետո այդ տարածքները վերցրել է, հա, Ղարաբաղյան կլանը, քեզ էլ թույլ ա տվել, դու գնաս դեղ թալանես, հիմա եկել ա պահը, որ դու պետք ա հետ գաս քո Սյունիքի մարզը, ինչի էս նստած քննադատում կառավարությանը։ Հա, Վարուժան ջան, դուք հիմա ասե, թալանչու համար ինչ ես ասում, դու գովում ես թալանչիներին, եկեք Վարուժան Թևանյանը տենակ ինչ է ասում, ինչ ես դու ասում Վարուժան ջան, նա ով բենզինա գողանում տեղ համայնքից, մենք իրան գովենք, թե Արուշին գովենք, դու կարաս դու գովես, հասկացար, եթե դու ուզում ես նակոլկոցով քաղաքապետին գովես, դա քո գործնա, դու ինձ դա ինձ հրաման մի տուր, ես ում պետքա գովեմ։ Ես քեզ նման ոչ անգրագ եմ, ոչ բան, նստեմ գովեմ այն մարդու, ով բենզին ա գողանում տեղ համայնքից։ Դες ինչ ա գրում։ Բա ինչ պետք ա գովենք, հա? Мы что должны хвалить человека, который ворует бензин? Սյունիքցին։ Սյունիքցին, այո, նստած քնած ա, որ այդ թուրքը եկել ա 57 տարեկան մարդու սպանել ա։ Բա ինչ պետք ա անեն, գովենք, հա? Ոստի պատասխանը դուք եք տալիս։ Նորից եմ կրկնում, մեկ-մեկ պետք ա բռնես, ով անդեղ խմում, ու հանես է պոստերից, ի վսյո, նադ իխ լավիտ, կտոմ նարկացի է, ով գոնե մի քիչ անաշայա ծխել, պետք ա դրան բռնել հանել պոստից, ով խմում ա պետք ա դրանց հանել, դրանք պետք չեն դեղ։ Եթե Վարուժան ձեր դուրը չի գալիս, ուրեմն դու գնալու ես ուրիշ երկրում ապրես, եթե քեզ դուր չի գալիս, օրենքներով ապրես ես երկրում, հասկացար, ու դու քո հասկացողությունները մի մտցրու իմ էջիս մեջ։ Сами, видимо, вы сам алкоголик, да? А Вооружан, я правильно понимаю, что вы сам алкаш высшей пробы, раз вас это обижает? Потому что человек, который наркоман и алкаш, конечно, ему, наверное, не нравится то, что я говорю. Вы сам алкаш? Если нет, как ты можешь меня критиковать? Как? Да уремен ми пашпанек, а настык хмек, цехек, уэсэц, кот папикнерит спани. Да эс дуузум? Այո, ստրուկի հոգեբանություն, մարդ երբ պորնիկա լինում, նա Ռուսաստանին գովում ա, մենակ պորնիկը կարող ա Ռուսաստանին գովի, նորմալ հայը, հայրենասեր հայը, նա չի գովում Ռուսաստանը, Ռուսաստանը, ով գցել ա մեզ էս օրը, նորմալ հայը, հայուհին, կյանքում իրան բերանը չի բացի, Ռուսաստանը գովի, իսկ Սյունիքում մեզ ահագին պորնիկ ունեք, ովքեր
չգիտեն ինչ է հայրենասիրությունը, նստած Ռուսաստանն են գովում։ Մարդ իմանալով, որ Ռուսաստանը Լաչինի Միջանսկը փակել է, դու Սյունիքում ապրելով, տեսնելով, որ Արցախը փակել է, նույն քո ռուս զինվորը, դու ո՞նց ես ռուսին գովում։ Ռուսին ի՞նչ ես գովում դու։ Ռուսը ի՞նչ է քո ընկերը, տա, քո եղբայրը, տա։ Փակել է ճանապարհը, սա Արցախը թողել բլոկադայում։ Ինչ ես գովում ռուսին։ Ո՞վ է ձեզնից գովում ռուսին։ Молчим, молчим, молчим. Мы любим Сюник и тех сюникцев, которые любят Сюник. Хаскацар? Мэк сирум эк Сюника, ев аль Сюник цинерин, овкер сирум эн Сюника. Из дранк овкер хамум эн, гоганум эн, кам кочаран эн пашпалум, кам русин. Дранк Сюники тышнамин эн. Որպեսզի դուք իմանաք եւ Գորիսը եւ Ղապանը եւ Սիսիանը, դրանք ովքեր պաշտպանում են ռուսին կամ Քոչարանին, դրանք մեր թշնամին են։ Այ այսօր ինձ եթեր է լինելու Մերիի հետ, ես հիմա պլանով պլան չէ էլ ինձ եղել, որ եթե դուրս գամ, դա էի ուզում պատմել, ով չի նայել սկզբից նայեք ու կիսվեք այս եթերով։ Սիրում եմ բոլոր դրանց, ովքեր իսկականից հասկանում են ինչ է հայրենասիրությունը, եւ նորից եմ կրկնում, որ մենք պահանջում ենք պաշտպանության նախարարությունից, դուք ամեն օր ստուգենք, ով է դեղ խմած, ով է դեղ ծխում, ով է որ պատասխանատու չի, իր տեղը կայնած, 350 000 դրամ ստանում, բայց չի պաշտպանում, իր պոստը։ Наступил момент, когда надо заходить на пост и брать кровь на анализ и ловить людей, которые пьяные или курят. Потому что 57-летний дедушка умер именно из-за пьяных людей на постах.